Եկեղեցին մեզ թուլացրեց, լսում ենք հաճախ։ Տարածված մեղադրանք է, որ հենց մեր հավատքը տանում է դեպի խեղճություն ու պարտվողականություն։ Մինչդեռ քրիստոնեական հավատքն ամենամեծ ներուժն ունի։ Իզուր չէ, որ մեր առաջին սրբերից էին հենց զինվորականները, ուժեղ առաջնորդներ՝ Սուրբ Սարգիս, Սուրբ Գևորգ, հետագայում Վարդանանք։ Մեր պետության հզորագույն վերելքներից մեկը հենց քրիստոնյա Բագրատունիների օրոք եղավ։ Նրանք մեծ կամքի ուժ ունեին և, ծնկելով Աստծո առաջ, հրաժարվում էին ծնկել, նահանջել կամ շողոքորթել թշնամուն, թշնամական որևէ բանակի կամ պետության առաջ։ Ներելու համար, մեղքերին հաղթելու և բարիք սփռելու համար ուժ է պետք։ Չարին չարով չպատասխանելու, ատելության մթնոլորտը հաշտությամբ խաղաղեցնելու և հպարտությունը վեհ խոնարհությամբ փոխարինելու համար մեզ ուժ է պետք, ոգեղեն ուժ, որին այնքան կարոտ ենք մնացել։ Ես անկեղծորեն հույս ունեմ, որ առաջիկայում մեր երկիրն էլ կունենա ուժեղ